Ողջույն բոլորին, ընկերներ, եւ բարի գալուստ Factory։ Այսօրվա մեր դասընթացը սկսելուց առաջ ուզում եմ կիսվել ձեզ հետ մի շատ լավ լուրով, եւ ամենայն հավանականությամբ դուք երևի տեսել եք մեր երեկվա հայտարարությունը, որ Factory-ն սկսում է համագործակցությունը Parallax Group-ի հետ, որը միակ Autodesk լիցենզավորված ուսումնական կենտրոնն է Հայաստանում, որտեղ դու կարող ես գտնել բարձրորակ եւ պրոֆեսիոնալ կրթություն Autodesk ցանկացած ծրագրակազմերի վերաբերյալ։ Դա կլինի 3ds Max, Revit, AutoCAD, InfraWorks եւ այլն եւ այլն։ Իդեպ նշեմ, որ շատ շուտով նաեւ դու կարող ես հեռավար կամ remote online տարբերակով մասնակցել նաեւ իմ հեղինակային Revit Architecture եւ Revit MEP դասընթացներին եւ դասընթացի ավարտից հետո ստանալ Autodesk միջազգային հավաստագիր։ Այնպես որ, եթե ուզում եք ավելի մասնագիտանալ ձեր սիրված ծրագրի մեջ, ավելի հզոր ուժեղ գիտելիքներ ստանալ, թե ինչպես կառավարել այս կամ այն գործիքները եւ այս ծրագրերը, ապա մենք շատ սիրով եւ մեծ անհամբերությամբ սպասում ենք ձեզ Parallax Group-ի ուսումնական կենտրոնում։ Parallax Group-ի Facebook-յան էջը դու կարող եք գտնել տեսալովակի description-ում, ինչպես նաեւ Parallax Group-ի կայքը, որը շատ շուտով պատրաստ կլինի ձեզ ընդունելու համար։ Իսկ հիմա սկսում ենք մեր դասընթացը։ Մենք շարունակում ենք մեր Revit BIM ծրագրի on-line դասընթացների շարքը եւ այսօր սկսում ենք ուսումնասիրել Revit-ի աստիճանները։ Մենք տեսնենք, թե քանի տիպի աստիճաններ կան, կսովորենք նրանց նախնական հիմնական պարամետրերը բոլոր աստիճանների եւ կտեսնենք, թե ինչպես կարելի է նրանց փոփոխել եւ կառավարել։ Հիշեցնեմ, որ այս թեման բաժանված է լինելու մի քանի մասերի, որովհետեւ աստիճանների թեման դա բավականին ծավալուն թեմա է եւ պահանջվում է մի քանի դասընթաց, մի քանի տեսալովակ, որպեսզի լիարժեք դիրապետենք աստիճանների ֆունկցիային։ Բացում եք ձեր նախագծերից ինչ-որ մեկը կամ բաց եք անում դատարկ ինչ-որ նախագիծ։ Սպասում ենք մի քանի վայրկյան։ Ահա, այսպես։ Աստիճանները գտնվում են architecture tab-ում, այստեղ դուք ramp-ի կողքը գտնեք stairs, եթե պահեք հենց նշանի վրա դուք տեսնեք, որ կողքը գրված չէ shortcut, այսինքն stairs-ը չունի shortcut-եր։ Եթե դուք շատ եք օգտագործելու աստիճաններ, դուք կարող եք տեղադրել shortcut, բայց իմ անձնական փորձից ելնելով աստիճանները դա այն գործիքը չէ, որ այդքան հաճախ է օգտագործվում եւ պահանջում է shortcut, բայց դա ձեր ցանկության վրա։ Եկեք հիմա ուղղակի ճանոթանանք, թե քանի տիպի պատրաստի աստիճաններ կան Revit-ում եւ տեսնենք նրանց տարբերությունը ուղղակի վիզուալ։ Եթե դուք ընտրեք աստիճան, այստեղ Properties-ում դուք կտեսնեք ցանկը, որտեղ դուք կարող եք ընտրել ձեր աստիճանի տեսակը եւ կնկատեք, որ մենք ունենք 3 հիմնական տեսակ։ Դա Assembled Stair-ն է, որը հիմնականում փայտյա կամ մետաղյա կոնստրուկտիվ աստիճաններն են, և ունենք custom place եւ precast stairs-ները, որոնք համապատասխանաբար երկուսն էլ բետոնե աստիճաններ են, բետոնի աստիճաններ են։ Հիմա եկեք ուղակի ամեն մեկից մեկ-մեկ հատ դնենք, որպեսզի տեսնենք ուղակի վիզուալ նրանց տարբերությունը, եւ հետո արդեն կսկսենք ավելի մանրամասն աշխատել եւ ուսումնասիրել բոլորի պարամետրերը։ Հիմա ահա այսպես finish, գնում ենք 3D, կարող եք պատտվել, նրանց դնել SD կամ մոխրագույն, shaded, այսինքն shaded, ահա այստեղից։ Տեսեք, առաջինը դա assembled stairs-ն է։ Եթե դուք ուղղակի վիզուալ նրան տեսնեք, տեսեք, սա մոնոլիթ բետոնի աստիճան չէ, նա կազմված է riser-ներից, tread-ներից եւ support-ներից կամ carriage-ներից։ Մենք շուտով կանրադառնանք բոլոր այս տերմինոլոգիային, որպեսզի դուք հասկանաք, թե ինչպես են որ տերմինոլոգիան, որին է համապատասխանում Revit-ում։ Իմաստը նրանում է, որ այս աստիճանը հիմնականում օգտագործվում է, երբ որ դուք ձեր ինտերիերում ունեք փայտյա կամ մետաղյա աստիճանավանդակներ։ Ահա, այս մեկը եւ այս երկուսը, եթե հիշում եք, ես նշեցի, որ սրանք երկուսն էլ բետոնյա են։ Առաջինը դա մոնոլիթ տարբերակն է եւ երկրորդը դա precast տարբերակն է։ Դուք միանգամից կարող եք տեսնել precast-ի այս վերջավորության եւ մոնոլիթի, տեսեք, թե ինչպես են վերջանում, սրանք են նրանց վիզուալ տարբերությունները ընդհանրապես։ Բայց մենք իհարկե առանձին-առանձին կուսումնասիրենք, թե ինչպես հնարավոր է ստանալ այս վերջավորությունները, պրոֆիլները եւ այլն։ Հիմա եկեք ջնջենք այս երկուսը, 1 եւ 2-ս։ Ահա այսպես։ Թողնենք միայն մոնոլիթ աստիճանը եւ ուսումնասիրենք պարամետրերը աստիճանների, հենց մոնոլիթ աստիճանների վրա։ Առաջին եկեք գնանք east, որպեսզի ճակատում տեսնենք եւ հասկանանք, թե ինչպես են աշխատում այս աստիճանները։ Հիմա եթե դուք ընտրեք ձեր աստիճանավանդակը կամ աստիճանը, տեսեք, որ մենք ունենք հիմնական պարամետրերը այստեղ, այսինքն base level, base offset, top level, top offset, եւ միակ նոր պարամետրը, որը ձեզ կարող է անծանոթ լինել, դա desired stair height-ն է։
Այս բարձրությունը, որը դուք տեսնում եք, որ 4000 է, նա վերցնում է ձեր level-ների բարձրությունը։ Եթե ձեր աստիճանավանդակը տրված է level 1-ից level 2, ինչպես սա մեր մոտ է արված, ապա այս պարամետրը վերցնում է level-ների միջև եղած տարբերությունը, բարձրությունը։ Եթե օրինակի համար ձեր աստիճանավանդակը լիներ, ասենք, թե մինչև level 3, ապա այս պարամետրը, desired stair height-ը, կվերցնել 0-ից մինչև level 3 եղած հեռավորությունը, որը 7000 է։ Control Z, որպեսզի ջնջենք level-ը։ Հասկացանք, թե ինչպես է հաշվարկվում այս պարամետրը, և հետո մենք հասկանանք, թե ինչի համար է նախատեսված այս թիվը։ Շարունակում ենք, այստեղ structural-ում սա ամրանավորումն է, որը մենք կարող ենք հիմա ուղղակի խուսափել, որովհետև մենք ուսումնասիրում ենք ավելի շատ ճարտարապետական մասը մոդելավորման, և այստեղ չափագրությունում բոլորը նոր պարամետրեր են, որոնք չկային ոչ պատերում, ոչ տանիքներում, ոչ հատակներում, և հիմա մենք արդեն սկսենք հասկանալ, թե ինչը կատարվում է այստեղ։ Տեսեք, դուք ունեք շատ երկու նման պարամետրեր իրար, desired number of risers, actual number of risers։ Բայց մինչ այս riser-ների, thread-ներին և ամեն ինչին ծանոթանալու համար, եկեք հասկանանք, թե ինչ է նշանակում riser-ը, որն է thread-ը և այլն և այլն։ Դուք այս գործողությունները կարող եք իմ հետևից չկրկնել, որովհետև ես ուղղակի չափագրում եմ, որպեսզի ցույց տամ։ Տեսեք, ահա այս բարձրությունը, սա ձեր riser-ն է, ըստ Revit-ի։ Այս խորությունը, սա ձեր thread-ն է։ Այսինքն, երբ որ մենք սկսենք խոսել thread-ների խորությունից, riser-ների բարձրությունից, դուք արդեն կհասկանաք, թե ինչի մասին է խոսքը գնում և որ չափերի մասին է։ Այս չափագրությունը կարող ենք թողնել այստեղ և վերադառնանք մեր պարամետրերին։ Տեսեք, հիմա ասում է desired number of risers և actual number of risers, 23։ Սա նշանակում է, որ այս աստիճանը բաղկացած է 23 աստիճանահատից կամ riser-ներից։ Ինչումն է տարբերությունը այս երկու պարամետրերի, նաև որ առաջինը desired նշանակում է, որ ձեզ պահանջվում է 23 աստիճան, որպեսզի ըստ բոլոր հաշվարկների ձեր աստիճանավանդակը կառուցվի, 23 հատ։ Actual number of risers-ը նշանակում է, թե քանի աստիճանավանդակ դուք հենց հիմա ունեք ձեր նախագծում։ Հիմա երկու թվերն է հավասար են, որովհետև երբ որ մենք ստեղծեցինք մեր աստիճանավանդակը ըստ հարկի բարձրության հաշվարկի, բոլոր մնացած պարամետրերի հաշվարկի, Revit-ը ստեղծեց մեզ աստիճանավանդակ 23 riser-ներով։ Եկեք անենք մի փոքր վարժություն, որպեսզի դուք տեսնեք, թե ինչպես է այդ պարամետրը փոխվում։ Եթե դուք աստիճանը ընտրեք և անեք double click, որպեսզի մտնենք նրա այսպես էսկիզային վիճակի մեջ, և ընտրեք աստիճանավանդակը, տեսեք, մենք ունենք այստեղ այս կլոր նշանը, դուք կարող եք այն վերցնել և ուղղակի ավելացնել մի քանի հատ։ Անում ենք finish, նորից եկեք գնանք ist, տեսեք, ձեր աստիճանավանդակը բարձացավ մի քանի հատով level 2-ից վերև։ Երբ որ դուք ընտրեք ձեր աստիճանավանդակը, դուք տեսնեք, որ հիմա desired number of risers-ը մնաց 23, որովհետև level 1-ից level 2 կառուցելու համար աստիճանավանդակ կոնկրետ պարամետրերով Revit-ին առաջեշտ ընդամենը 23 riser։ Բայց քանի որ մենք ավելացրեցինք riser-ները, այս համարը, այս թիվը ցույց է տալիս, թե հիմա իրականում դուք քանի հատ riser ունեք։ Դա 30։ Եվ եթե դուք նորից վերադառնաք level 1, ոչ թե level 2, level 1, եւ նորից անել double click, դուք կտեսնեք, որ այստեղ ունենք այսպիսի մի թիվ։ 23-ը դա ձեր desired number of risers-ն է, այսինքն քանի riser-ը ձեզնից պահանջվում։ 7-ը դա այն քանակն է, որը մենք ավելացրեցինք։ Մենք ավելացրել ենք 7 հատ։ Հիմա դուք կարող եք նորից վերցնել եւ ահա այսպես իջեցնել, տեսեք, նորից 23, անում ենք okay եւ վերադառնում ենք ist։ Մենք հասկացանք, թե ինչպես է աշխատում ահա այս երկու պարամետրերը։ Մենք դեռ այն սիմվոլներին դեռ կանրադառնանք, կհասկանանք, թե ինչ էին անում սլակները եւ այլն, եւ կխաղանք նաեւ մնացած նշանների հետ։ Բայց հիմա եկեք հասկանանք արդեն մյուս պարամետրերը՝ actual riser height եւ actual thread depth։ Այսինքն, այս երկու պարամետրերը ձեզ ցույց են տալի հիմա աստիճանավանդակի իրական riser-ի բարձրությունը եւ thread-ի խորությունը։ Այսինքն, սա, որը 280 է, եւ բարձրությունը, որը 174 է, այստեղ 173.9 է, որովհետեւ ըստ unit-ների պարամետրերի, settings-ների դրված է, որպեսզի Revit-ը թիվը կլորացնի։
Հիմա եկեք տեսնենք ինչումն է տարբերությունը։ Տեսեք, բարձրությունը մոխրագույն է, ինչ նշանակում է, որ դուք այն չեք կարող փոփոխել, նա ավտոմատ փոփոխվող թիվ է։ Իսկ այ թրեդի խորությունը դուք կարող եք փոփոխել, դուք կարող եք դնել ենթադրենք 500, դուք կտեսնեք միանգամից տարբերությունը, դուք կարող եք դնել 1000, նորից միանգամից կարող եք տեսնել տարբերությունը։ Ինչու եք դուք կարողանում կառավարել թրեդները, որովհետև թրեդների խորությունը չի ազդում աստիճանավանդակի կառուցման վրա, այսինքն թրեդների խորությունը կամ լայնությունը չի մասնակցում հաշվարկների մեջ, որին մենք դեռ կանրադառնանք, իսկ այ բարձրությունը ուղիղ կապ ունի թե ինչպես է կառուցվելու ձեր աստիճանը։ Եվ այստեղ կա thread riser start number-ը, որը ուղղակի ցույց է տալիս, թե ձեր աստիճանավանդակը որ riser-ից կամ որ thread-ից է սկսում։ Այս մեկին մենք դեռ կանրադառնանք, երբ որ սկսենք զբաղվել անոտացիաներով աստիճանավանդակի եւ այլ էլեմենտների, բայց հիմա դուք ուղղակի կարող եք պահել մկնիկը հրամանի կամ պարամետրի վրա, եւ դուք կտեսնեք, թե ինչ է նշանակում այս գործողությունը, ինչն է նրա ֆունկցիան։ Շատ լավ, հաջորդ պարամետրերը դա identity data-ն է եւ phasing-ն է, նրանց մասին մենք խոսացել ենք, phasing-ներին դեռ մենք շատ կանրադառնանք։ Հիմա մենք հասկացանք, թե ինչը կատարվում, ահա այստեղ instance properties-ներում աստիճանների։ Մենք խոսեցինք, որ հնարավոր է փոխել thread-ի խորությունը, եկեք հասկանանք, թե ինչպես է փոխում նրա բարձրությունը, ինչպես է հաշվարկվում Revit-ի բարձրությունը։ Դրա համար պետք է գնանք edit type։ Գնում ենք edit type եւ այստեղ տեսեք calculation rules, ձեր հաշվարկների կանոնները, թե ինչպես է Revit-ը հաշվարկում աստիճանավանդակը։ Ու եթե մտնեք դուք ահա այստեղ edit, տեսեք նորից calculation rules, ահա այստեղ։ Այստեղ գրված է այն մոդելը, այն հաշվարկման մոդելը, որով Revit-ը հաշվարկում է ձեր աստիճանավանդակի չափերը, բարձրությունը եւ այլն եւ այլն։ Իհարկե դուք կարող եք տալ use stairs calculation for slope calculation եւ ինքներդ արդեն գրեք ձեր լոգիկան, ձեր ալգորիթմը կամ ձեր մեթոդը, թե ինչպես պետք է Revit-ը հաշվարկի այս ամեն ինչը։ Բայց փորձը ցույց է տալիս, որ այս լոգիկան, այս ալգորիթմը շատ ճիշտ է աշխատում եւ շատ քիչ դեպքեր են լինում, երբ որ կարիք է լինում սա փոփոխել։ Դրա համար դուք ուղղակի կարող եք նա անջատված թողել, անում ենք okay, եւ հիմա եկեք հասկանանք, թե ինչ են անում մյուս պարամետրերը։ Այստեղ մենք ունենք maximum riser height, որը պատասխանատու է մեր riser-ների բարձրության համար։ Ինչպես է այս riser height-ը աշխատում։ Տեսեք, մենք ունենք այստեղ դրված 180 թիվ։ Բայց իրականում նախագծում մենք ստանում ենք 173.9 թիվ։ Ինչպես է աշխատում Revit-ի հաշվարկը։ Տեսեք, հիշում եք այս պարամետրի մասին, որ խոսում ենք, desired stair number-ը, առաջինը Revit-ը վերցնում է ձեր level-ների միջև եղած բարձրությունը, այսինքն հաշվարկում է, թե ինչքան է բարձրությունը, որքան է բարձրությունը ձեր աստիճանավանդակի լինելու։ Հետո Revit-ը վերցնում է այս թիվը, որ դուք նրան տալիս եք, այսինքն maximum riser height, այսինքն դուք Revit-ին տալիս եք սահման, դուք սահմանափակում եք Revit-ին ասելով, որ իմ riser-ների բարձրությունը կարող է լինել maximum 180 mm, ներառյալ 180, այսինքն Revit-ը չի կարող, ենթադրենք, riser-ների բարձրությունը նշանակել 250, որովհետև ձեր maximum limit-ը դուք նշանակել եք 180։ Եվ օգտագործելով այդ երկու պարամետրերը, 180-ը եւ 4000-ը, Revit-ը ստանում է ահա այս 173.9-ը եւ ստանում է այս թիվը, որովհետև 4000-ը անմնացոր չի բաժանվում 180-ին։ Այսինքն Revit-ը փնտրում է ամենամոտիկ թիվը 180-ին, որի դեպքում ձեր աստիճանավանդակը կարող է կառուցվել։ Այս դեպքում 180-ին ամենամոտ թիվը դա 173.9-ը կամ 174-ը, որի դեպքում հնարավոր է կառուցել 23 riser։ Այսպես է աշխատում Revit-ի աստիճանավանդակների հաշվարկը։ Սա է ամբողջ լոգիկան։ Եվ դուք կարող եք տեսնել, այստեղ գոյություն ունի minimum thread depth 280։ Հիշում եք, որ մենք ստեղծեցինք մեր աստիճանավանդակը, thread-ի խորությունը 280 էր։ Այս պարամետրը աշխատում է հակառակ ուղղությամբ, այսինքն երբ որ դուք տալիս եք minimum thread-ը 280, նշանակում է, որ աստիճանավանդակը ստեղծվելուց ձեր thread-ի խորությունը չի կարող լինել 280-ից փոքր։ Օրինակի համար, եթե մենք հենց հիմա գնանք եւ փորձենք thread-ի խորությունը փոխել դնել 150, դուք կտեսնեք, որ Revit-ը մեզ թույլ չի տալիս։ Անկամ անելուց հետո օքեյ, դուք կխախտեք նրա բոլոր հաշվարկները։
Դրա համար դուք կարող եք ի սկզբանե կառավարել այս ամենը, տեղադրել այս 280-ը եւ այլն եւ այլն, եւ որպեսզի ձեր հաշվարկը ճիշտ կատարվի։ Եվ քանի դեռ մենք այստեղ ենք, եկեք խոսենք նաեւ minimum run width-ի մասին, թե ինչ է run-ը։ Տեսեք, մենք հասկացանք, թե ինչ է riser-ը, մենք հասկացանք, թե ինչ է thread-ը։ Run-ը հենց այս վազքն է։ Ռալյոտը, շարքը, չգիտեմ անկեղծացած հայերեն ոնց կլինի դա անվանել, այս ամբողջը, այս մի մարշը կոչվում է run։ Հիմա այստեղ այս պարամետրը շատ նման է thread-ներին, այսինքն ստեղծելու ժամանակ ձեր run-ի լայնությունը, կարող եք դուք տեսնել անիմացիոն նկարում այստեղ, ձեր run-ի լայնությունը կարող է լինել մինիմում 1000, այսինքն չի կարող լինել 1000-ից փոքր։ Բայց իհարկե դուք կարող եք այն փոփոխել։ Մենք չտեսանք այդ պարամետրը այստեղ, որովհետև այն գտնվում է ուրիշ տեղում։ Գնում ենք level 1, վերցնում ենք աստիճանավանդակը, տեսեք այսպես, double click, որպեսզի մտնենք աստիճանավանդակի էսքիզային վիճակի մեջ։ Երբ որ դուք նշում եք այս run-ը, դուք կարող եք այստեղ տեսնել ֆունկցիաները, որ սա աստիճան է եւ run կոմպոնենտն է։ Եվ ահա այդ պարամետրը actual run width-ը գտնվում է այստեղ։ Դուք կարող եք գալ եւ անել 1500 եւ միանգամից փոփոխել նրա լայնությունը։ Դուք կարող եք օգտագործել ժամանակավոր չափագրություն, որպեսզի փոփոխեք այն այստեղ։ Դուք կարող եք օգտագործել ահա այս սլակները, որպեսզի նորից փոփոխեք նրա լայնությունը եւ նորից վերադառնալ 1000-ի, ենթադրենք։ Սա է actual run width-ը։ Մենք դեռ կառադառնանք մնացած բոլոր պարամետրներին եւ սլակներին ահա այստեղ, բայց հիմա մեզ հետաքրքիր է ուրիշ բան։ Շատ լավ, մենք հիմա ունենք ահա այս 4000-ը, մենք ունենք մեր աստիճանավանդակը, ուզում եք դուք փոխել ձեր level-ը եւ աստիճանավանդակը ինքը իրենով հետեւի ձեր level-ին։ Տեսեք, գալիս եք level, ենթադրենք, փոխում ենք, դնում ենք 6000։ Միանգամից խնդիր է առաջանում, որ ձեր աստիճանավանդակը չի հետևում ձեր level-ին ավտոմատ։ Խնդիրը նրանում է, որ կա երկու տարբերակ, թե ինչպես դուք պետք է սա անեք։ Կամ ինչպես մենք արդեն ցույց ենք տվել, դուք գալիս եք, ենթադրենք level 1, ահա այսպես, վերցնում եք, նորից մտնում եք ձեր աստիճանավանդակի մեջ եւ ահա այս կետիկով այսպես ավելացնում եք աստիճանահատեր կամ riser-ներ, եւ դուք կարող եք տեսնել, որ ահա այստեղ առանց ընտրելու run-ը, որ ձեզ պահանջվում է 35 աստիճանահատ կամ 35 riser, որպեսզի ձեր նոր աստիճանը ճիշտ կառուցվի։ Դրա համար գալիս ենք եւ ենթադրենք 4 հատ իջեցնում ենք։ Ահա այսպես։ 35, անում եք finish, գնում ենք east եւ ձեր աստիճանավանդակը նորից պատրաստ է։ Սա տարբերակներից մեկն է, թե ինչպես հետևել, երբ որ դուք փոխում եք ձեր level-ի բարձրությունը։ Շատ լավ, մյուս տարբերակը։ Եթե անենք control Z, վերադառնանք ահա այստեղ, նորից փոփոխում ենք մեր level-ը 6000։ Հիմա տեսեք, նորից ընտրում ենք աստիճանավանդակը, մտնում ենք նրա էսքիզային վիճակ, ընտրում ենք run-ը, եւ տեսեք, մենք այստեղ ունենք մի պարամետր, որը կոչվում է relative top height-ը։ Գալիս եք այստեղ, տալիս եք այս չափը 6000, եւ ձեր աստիճանավանդակը միանգամից սկսում է հետևել այդ բարձրությանը։ Սա երկու տարբերակ, թե դուք ինչպես եք կարողանում փոփոխել, ոչ թե փոփոխել, այլ այնպես անել, որպեսզի ձեր աստիճանավանդակը սկսի հետևել ձեր level-ների տարբերությանը։ Անում ենք OK եւ տեսեք, ամեն ինչ նորմալ է։ Շատ լավ, բայց ենթադրենք, օրինակի համար դուք ուզում եք փոփոխել ձեր riser-ների քանակը, կարող ենք ջնջել այս թվերը։ Ենթադրենք, ինչ կլինի, երբ որ դուք ուզենաք փոխեք ձեր riser-ների քանակը, այսինքն մենք հիմա ունենք 35, եկեք փորձենք տեսնենք ինչ կկատարվի, եթե դուք ունենաք 30։ Անում ենք 30, անում ենք OK, տեսեք, այսինքն միանգամից այն խախտվում է։ Սա ցույց է տալիս, որ դուք չեք կարող հենց այնպես վերցնել աստիճանավանդակը, փոփոխել նրա riser-ների քանակը եւ նորից ունենաք ճիշտ աստիճանավանդակ։ Դա այդպես չի աշխատում։ Եկեք վերադառնանք նորից 35, դիտարկենք ուրիշ օրինակ, ենթադրենք դուք գալիս եք edit type եւ մենք հիշում ենք, որ մեր, տեսեք, արդեն փոփոխվել է մեր riser-ի բարձրությունը, սա 171.4 է։ Ինչ կլինի, եթե դուք ուղղակի փոխեք riser height-ը maximum եւ դնեք 171-ից փոքր թիվ, ենթադրենք դնում ենք 150։ Անում ենք apply, տեսեք, միանգամից Revit-ը ձեզ ցույց է տալիս, որ դուք ունեք ինչ-որ սխալ, ինչ-որ մի բան չի բռնում իրար հետ։ Դուք անում եք OK,
եւ ոչ մի բան չի փոխվում։ Սա եւս օրինակներից մեկն է, ցույց է տալիս, որ դուք հենց այնպես չեք կարող փոփոխել ձեր բարձրությունը։ Դուք նորից այդ riser-ի մաքսիմում բարձրությունը փոփոխելուց հետո կարող եք նորից գալ փորձել դնել 30 ենթադրենք։ Եվ կտեսնեք ոչ մի օգուտ։ Վերադառնում ենք, անում ենք edit type, վերցնում ենք այս 150-ը, այս անգամ եկեք դնենք 180-ից մեծ թիվ, ենթադրենք 200։ Մենք վստահ ենք, որ 6000-ը բաժանվում է 200-ի, այսինքն մենք կստանանք կլոր թիվ, բայց տեսնեք ինչ կկատարվի։ Դնում ենք 200, անում ենք apply, okay, ոչ մի բան։ Այսինքն ուղղակի ոչ մի բան չի կատարվում։ Այս ամենի ինչի համար է, այս բոլոր վարժությունները նրա համար էին, որ ձեզ ինֆորմացնեմ, որ Revit-ի աստիճանները դրանք Revit-ի ամենաուժեղ կողմը կամ ամենաուժեղ ֆունկցիաները չեն։ Կան շատ թերություններ, այսպես ոչ լոգիկայի մեջ տեղավորվող ինչ-որ գործողություններ, երբ որ Revit-ը չի հետևում ձեզ, երբ որ Revit-ը չի ենթարկվում ձեզ, որովհետև նորից Revit-ի աստիճանները դա ամենաուժեղ գործիքը չէ Revit-ի։ Եվ հավատացեք, դուք շատ կաշխատեք աստիճանների հետ եւ կհասկանաք, թե ինչու նկայանում նրանց խնդիրները, եւ շատ անգամներ կարող ենք նաեւ ներվանյանալ մի քիչ, որ ինչու Revit-ը չի անում այն, ինչ որ ես ուզում եմ։ Ժամանակի ընթացքում, երբ որ մենք անենք առանձին այսպես master դաս ընթացներ հենց աստիճանների թեմայի հետ կապված, օրինակ մենք ցույց կտանք մի քանի ձևեր, թե ինչպես կարելի է լուծել կոնկրետ ինչ որ խնդիրներ աստիճանների հետ կապված, բայց ուղղակի զգուշացնում եմ, ուղղակի ինֆորմացվում եմ, որ մի ակնկալեք շատ բան Revit-ի աստիճաններից, որովհետև հաստատ հետո կհիասթափվեք։ Այսքանը այս թեմայի մասին, բայց հիմա լավ, արեցինք այս բոլոր վարժությունները, մենք փորձեցինք փոխել riser-ների բարձրությունը, չստացվեց, բայց այդ դեպքում ո՞նց ենք փոխում riser-ների բարձրությունը։ Պատասխանը շատ ակնհայտ չէ, բայց շատ հասարակ է, ստեղծում եք նոր աստիճան։ Դուք ուղղակի պետք է ստեղծեք նոր աստիճան։ Դուք անգամ կարող եք փորձել այսպես մտնել աստիճանը վանդակի մեջ, վերցնել աստիճանը հենց run-ը, մտնել edit type եւ մեկը ոչ մի պարամետր դուք չեք գտնի, որպեսզի փոփոխեք նրա բարձրությունը, այսինքն Revit-ը ձեզ ստիպում է, որ դուք նոր riser-ներ, նոր բարձրություն ստանալու համար գծեք նոր աստիճանավանդակ։ Բայց օրինակի համար, ինչով անցնելու մյուս վարժությանը, մենք փոխեցինք մեր այս maximum riser height-ը, դրեցինք 200, ոչ մի բան չփոխվեց, տխրեցինք, բայց հիմա եկեք տեսնենք ինչ կկատարվի, եթե մենք փոխենք այս բարձրությունը նորից, բայց պահպանենք 200-ին բաժանվող թիվ, որպեսզի հասկանանք միգուցե արդյոք կստացվի ինչ-որ ձևերով կառավարել այդ բարձրությունը, թե չէ։ Վերադարձնում ենք այն նորից 4000, նորից նույն խնդիրը, այսինքն պետք է մտնենք աստիճանավանդակ, այս 6000-ը տանք 4000, եւ ինչ ենք տեսնում այստեղ, միգուցե եւ ոչ միջ, այսինքն 171.4։ Revit-ը ուղղակի չի ուզում փոփոխել այդ բարձրությունը։ Բայց օրինակի համար, երբ որ դուք գաք level 1, հենց level 1-ը ավելի հեշտ է։ Annex stairs, մտնեք edit type, տեսեք 200, դրված է, կարող ենք thread-ը դնել 300, անել okay։ Տեսեք, արդեն անգամ դեռ չգծած ձեր աստիճանավանդակը դուք կարող եք տեսնել properties-ներում, որ այս անգամ արդեն level 1-ից level 2 աստիճան ստեղծելու համար ձեզնից պահանջվում է ընդամենը 20 հատ riser եւ riser-ի բարձրությունը 200 է։ Անում ենք այսպես եւ վերջ, մենք ունենք մեր աստիճանավանդակը, կարող ենք գնալ east, այս մեկն է, այսպես ենք անում։ Տեսեք, սա արդեն ճիշտ լուծված աստիճանավանդակը եւ դուք անգամ կարող եք տեսնել այս վերջավորությունները։ Եթե դուք ունում եք այսպիսի խնդիրներ, միակ լուծումը նրանում է, որ գնաք level 1, ենթադրենք եւ ավելացնել այնքան, ինչքան որ անհրաժեշտ է։ Նորի գնում ենք իսկ, տեսեք, անգամ հիմա սա լիարժեք չի լուծվում։ Եթե դուք ավելացնեք եւս մի հատ, այն արդեն վերևում կլինի։ Այնպես որ դուք կարող եք փորձել այսպիսի մի վարժություն։ Ենթադրենք դուք ստուգում եք ձեր այս տարբերությունը 57, եվ ուղղակի վերցնում եք ձեր աստիճանավանդակը, top offset-ը տալիս եք 57։ Դուք տեսնեք, չի փոխվում, չի համաձայնվում, Revit-ը ուղղակի չի համաձայնվում լուծել այս խնդիրը։
Դու կարող եք փորձել -57, որովհետև դուք տվեցիք դրական թիվ, իսկ top offset-ը իջավ ներքև, բայց դուք ուզում եք, որ նա բարձանա վերև, տալիս եք -57-ն ավելի հեշտում։ Այսինքն, չկա ձև, ուղղակի չկա համոզելու, որ եղբայր, Revit, արի միացիր այս level-ին։ Դու կարող եք փորձել 150, ենթադրենք, եւս ինչ-որ մի թիվ 157, միգուցե Եվ ինչ որ ահա այսպես անընդհատ դուք կարող եք մոտեցնել ձեր թիվը, ենթադրենք այստեղ պակասում է 16 մեզ, եթե չգիտեք, Revit-ում դուք կարող եք ունել այսպիսի մաթեմատիկ փոքր վարչություններ, կարող եք դնել հավասար 157 գումարած 16, դուք տեսնեք միանգամից 173, այս դեպքում ահա ստացվեց, այս դեպքում լուծեց Revit-ը մեր խնդիրը, բայց իհարկե սա իդեալական լուծված խնդիր չէ, դուք կարող եք գալ այստեղ տալ 173.9 եւ այս դեպքում նոր իդեալական։ Այսինքն այս խնդիրը լուծելու համար մեզ անհրաժեշտ է եւս մեկ հատ 173.9 տալ top offset-ին, որպեսզի սա լուծվի։ Բայց բնականաբար սա հարցի լուծում չէ, այսպիսի դրվագներում պետք է փոփոխեք ձեր աստիճանավանդակի բարձրությունը, փոխեք ձեր level-ի հարկի բարձրությունը եւ այլն, այսինքն կան շատ ֆակտորներ, որից հետո դուք կարող եք փոփոխել ձեր աստիճանները եւ այդպես։ Հիմա մենք գնանք level 1 եւ անդրադառնանք մի փոքր մի քանի symbol-ներին։ Տեսեք, այս up-ը, այսինքն այս slack-ը եւ ամեն ինչը ցույց է տալիս, թե դուք որտեղից եք սկսում բարձրանալ։ Մենք սկսում ենք բարձրանալ այստեղից եւ սա ցույց է տալիս ձեր կտրման հարթությունը, թե որտեղից է level 1-ը կտրում ձեր աստիճանը։ Մենք դեռ կանրադառնանք, թե ինչպես կառավարել այդ հարթությունը, դեռ դրան ժամանակ կա, մինչև անրադառնանք, բայց հիմա տեսեք, ահա այստեղից այն կտրվում է։ Եվ կետ գծերով դուք տեսնում եք արդեն մնացած աստիճանները կամ riser-ները, որոնք բարձանում են դեպի level 2։ Սա է հիմնական այս symbol-ները այստեղ։ Եթե դուք գնաք level 2, դուք տեսնեք, որ նույն այստեղից ցույց է տալիս down, այսինքն ներքև։ Նույն slack-ը շարժվում է ներքև։ Վերադառնանք level 1։ Դուք կարող եք ընդհանրենք ընտրել slack-ը, հա, այսպես դուք կարող եք նրան տեղափոխել։ Ոնց ընտրեցի, ուղղակի պահում եք այստեղ մկնիկը slack-ի վրա, անում եք tab մի քանի անգամ, մինչև որ ընտրեք սա։ Ընտրելով slack-ը դուք կտեսնեք, որ properties-ում միանգամից ակտիվանում է պատուհաններ մի քանի պարամետրերով։ Տեսեք, show up text, այսինքն սա միանգամից հարցնում է ձեզ show up text, text-ը այս սրանը վերաբերում։ Արդյոք դուք ուզում եք, որ text-ը երևա, թե չէ։ Դուք կարող եք այն անջատել, կարող եք այն միացնել, դուք կարող եք այն փոփոխել, ենթադրենք գրել up, կամ ինչ-որ նման ինչ-որ մի բան, այսինքն դուք ազատ եք գրել ինչ-որ text, որ դուք ուզում եք։ Ընտրում ենք նորից, դուք կարող եք նույնը անել down-ի text-ի հետ եւ orientation։ Եթե փոխեք դնեք vertical, դուք փոխում եք ուղղակի text-ի ուղղությունը, vertical կամ horizontal։ Սա արդեն ձեր ցանկության վրա է։ Հասկացանք այստեղի սիմվոլները, մտնենք աստիճանի մեջ, մեզ պետք է ոչ թե ընտրել run-ը, այլ գներեք, ահա, մեզ պետք է ընտրել հենց աստիճանավանդակը, դուք կարող ես շատ դեպքերում ընտրել run-ը, բայց run-ը մեզ պետք չէ ընտրել, մեզ պետք է ընտրել հենց ամբողջ աստիճան կոմպոնենտը։ Այ հայսպես, մտնում ենք այստեղ, ընտրում ենք հիմա run-ը, մենք ծանոթացանք ահա այս մեկի հետ, բայց եկեք կատարենք եւս մի քանի վարժություն, որպեսզի ավելի լավ հասկանանք, թե ինչպես են այս գնդիկները աշխատում։ Տեսեք, դուք կարող եք այսպես նրանց ավելացնել, բայց ինչ կկատարվի, եթե դուք ուզենայիք այստեղից ավելացնել։ Միանգամից խնդիրներ, բայց այս վարժությունը լուծելու համար գնում ենք ist, գնում ենք ist, ու լավ կլինի, որ մենք ջնջենք ահա այս մեկը, սա մեզ պետք չէ այլևս, գնում ենք նորից ist։ Տեսեք, մենք շատ հանգիստ կարող ենք ահա այսպես ավելացնել աստիճանները նրա թոփից, նրա վերևից, բայց չեք կարող դուք այս նույնը անել ներքևից, այսինքն ներքևից դա միշտ խնդիր է, դուք չեք կարող նրան իջեցնել։ Իհարկե դուք կարող եք նրան բարձրացնել, ահա այսպես, դուք կարող եք այսպես անել ինչ-որ փոփոխություններ աստիճանների հետ կապված եւ նրան իջացնել ներքև, ահա այսպես, եւ նույնը այստեղից իջացնում ենք մինչեւ նրա իրական դիրք, որպեսզի դու կարողանաք
ավելի ներքև իջացնել, ինչպես ցույց տվեցի օրինակում, ձեր այս սկզբնական առաջի riser-ը պետք է լինի վերևում level-ից, պետք է լինի level-ի վերևում։ Այս riser-ը չի կարող իջնել ձեր base level-ից ներքև։ Մյուս օրինակը, մյուս տարբերակը այն է, որ դուք կարող եք ընտրել ձեր աստիճանը, անել move կամ անել copy, այսինքն դուք ազատ եք օգտվել այդ գործիքներից։ Խնդիրը նրանում է, որ երբ որ դուք անում եք move կամ copy, անպայման պետք է անջատեք constraint-ը եւ միացնել disjoin-ը։ Այդ դեպքում դուք իզորու եք նրան բարձրացնել վերև։ Տեսեք, ահա այսպես, անում ենք okay, ամեն ինչ նորմալ է եւ մեր աստիճանավանդակը արդեն վերևում է։ Ընտրում ենք մեր run-ը եւ իջացնում ենք։ Տենում ենք միանգամից ինչ որ մի խնդիր է առաջացել։ Եթե ուշադրի լինեք դուք properties-ներում, դուք կտեսնեք, որ հիմա մեր base level-ը դա ոչ թե level 1-ն է, այլ level 2-ն է minus offset-ով։ Սա շատ տարածված մեթոդ է, երբ որ դուք կոնկրետ ինչ որ բաներ եք փոփոխում մանավանդ աստիճանների հետ կապված, դուք կարող եք այսպիսի բաներ ունենալ։ Մանիպուլյացիաներ կամ ինչ որ trick-ներ, նման ինչ որ մի բաներ։ Բայց մեզ պետք է որ այն լինի level 1-ը։ Անում ենք level 1-ը։ Տեսեք, միանգամից ձեր աստիճանավանդակը կիջնի -1780։ Դրա համար մենք անում ենք 1000։ Ահա այսպես։ Անում ենք finish։ Մտնում ենք աստիճանավանդակ նորից եւ նորից փորձում ենք այս շարիկը։ Տեսնում ենք, որ չի ստացվում։ Ուղղակի չի ստացվում։ Այսինքն, երբ որ դուք կհանդիպեք նման խնդիրների, ուղղակի հիշեք, որ չեք կարող դա անել։ Կան սահմանափակումներ, որ չեք Revit-ը ձեզ թույլ չի տալիս ուղղակի։ Նման բաներ ստանալու համար դուք պետք է move-ով տեղափոխեք վերև ներքև ձեր աստիճանավանդակը, փոփոխեք ձեր level-ների բարձրությունները, փոփոխել, ահա այսպես, եւ այլն, բայց կան բաներ, որ աստիճանները ձեզ ուղղակի թույլ չեն տալիս։ Ձեզ թվում է դե սա պետք է որ նորմալ երևույթ լինի, մենք կարողանանք իջեցնել եւ միացնել մեր աստիճանավանդակը, բայց ոչ, Revit-ում դա այդպես չի աշխատում։ Որովհետև անգամ բարձրացնելով վերև base level-ից մեր աստիճանավանդակը, սա մնում է առաջի riser-ը, առաջի thread-ը, որը ստեղծվել է։ Եթե որ սա առաջինն է, դուք առաջինից 0 կամ -1 չեք կարող ունենալ։ Մենք կարող ենք գնալ վերև։ Այս դեպքում այս riser-ը կլինի 8-րդը, 5-րդը կամ ինչ որ այլ։ Բայց առաջինից ներքև դուք չեք կարող ունենալ։ Այսքանն էին, անում ենք finish, մենք կարող ենք վերցնել, կարգավորենք մեր աստիճանը, հա, այսպես, այսպես։ Տեսեք, միանգամից վերևը ինչ որ խնդիր ունենք, բարձանում ենք, միացնում ենք ամեն ինչ կարգին է։ Okay, okay։ Վերադառնանք level 1, նորից մտնենք կոմպոնենտի մեջ, հասկացանք այս կոճակները, հասկացանք սլակները, իսկ այս սլակները անում են նույն գործողությունը, ինչ move-ը, կարելի ասել։ Դուք ուղղակի շարժում եք ձեր աստիճանը հետև եւ ներքև։ Այսինքն ոչ մի առանձնապես ֆանտաստիկ ինչ որ ֆունկցիա, տեսեք, ձախ եւ աջ, ընդամենը։ Finish եւ finish։ Այսքանն էր մեր աստիճանների թեման, այսօրվա աստիճանների թեման, սա ներածություն էր, որովհետեւ մենք սկսելու ենք ավելի եւ ավելի խորանալ աստիճանների թեմայի մեջ, եւ այս դասընթացը ձեզ պետք է օգնի պատրաստ լինել, որ աստիճանների աշխատանքի հետ դուք ունենալու եք խնդիրներ եւ ունենալու եք ինչ-որ համանախակումներ, որը չեք կարողանալու լուծել, դժվարանալու եք, փորձելու եք գտնել լուծումներ եւ այլն։ Դրա համար միշտ կարող եք ազատ լինել մեզ դիմելու, դիմեք մեզ, գրեք մեզ, մենք անպայման կփորձենք հասկանալ ձեր խնդիրը, ձեր հետ քննարկել եւ ձեզ համար գտնենք ամենաօպտիմալ եւ ճիշտ եղանակը այդ խնդիրը լուծելու։ Շնորհակալություն մեզ հետեւելու համար, շնորհակալություն մեր տեսալովակները դիտելու համար եւ կհանդիպենք հաջորդ տեսալովակում։